մազան կամ եթե պակասի լեռնային Ղարաբաղցիների գլխից մենք անմիջականորեն ենք մտնենք պատերազմի մեջ։ Լեռնային Ղարաբաղի հարցի շուրջ նախագահ Տեր Պետրոսյանի եւ վարչապետ Քոչարյանի հակասությունները 1998 թվականի 25-ին չի թաքցնում նաեւ խորհրդարանի ՀՀՇ-ական փոխնախագահ Արաս Սահակյանը։ Եվ վարչապետը նախագահին հիշում է միայն այն ժամանակ, երբ ուզում էր նշել իր եւ նախագահի տարաձայնությունը։ Մեր վարչապետը կարծես թե անպատվաբեր է համարում նախագահի անունը տալ եւ խոսել այն մասին, որ նրանք միասին են աշխատում։ Առաջին պարշը թե ինչ շարունակություն է լինելու եւ ով է հրաժարական տալու։ Նույն օրը Հայաստանում է Ռուսաստանի Դաշնային խորհրդի նախագահ Եգոր Ստրոևը։ Իսկրենե պատվիրդայու ֆորմուլա տո, շտո մերդու Ռուսիայի եւ Արմենիայի նի սուսիստուիթ պրոբլեմ, կոտորի նադա բիլ բա սեգոդնի ռեշատ։ Ստրոևը հանդիպում է խորհրդարանի ղեկավարների հետ, այստեղ Ստրոևն ասում է, որ Ռուսաստանը միշտ էլ օգնության ձեռք է մեկնել Հայաստանին։ 2000-ի այսօրը գրողների միությունում նշում են արձակագիր Գուրգեն Խանջյանի 50-ամյակը։ Նրա ստեղծագործության միջավայրը բնորոշվում է իբրև մեծ աշխարհում հայտնված փոքր մարդու հայտնություն։ Խանջյանն անկեղծորեն ասում է, որ գրական աշխարհը մտել գյուղ ինստիտուտից, գինետնից և փողոցից, գրել սկսելուց չի ճանաչել համաշխարհային գրական մեծություններին։ Նույն օրը կենտրոնացված ջերուցում իրականացնողները բնակիչներին զգուշացնում են, որ վճարեն ջերուցման համար, այլապես ռուսները կանջատեն գազը։ Բնակիչներն ասում են, որ ջերուցման որակը վատն է, չի տակացնում, մասնագետները հակադարձում են, ջերուցիչների միջի ջուրը մի գողացեք։ Յուրաքանչյուր տարի բնակիչների թիվը ավելանում է ջուր վերցնողների։ Ստանում են որակը պիտի ընկնի։ Եթե ձեր հարևանը ջուրը գողանում է եւ ձեր ջերուցումը դառնում է անորակ, դուք պարտավոր եք նրանց զգուշացնել։ Բնակիչները ստիպված պիտի լինեն տականալ նաեւ էլեկտրականությամբ։ Ինչ անեն, ցաղ առնեն, նավթ առնեն, հիմա ինչ անեն ձմեռվակեսին։ Սա ցեղասպանություն է։ Եթե առաջ Մոսկվա լիներ, Մոսկվա բողոքեին, սա ցեղասպանություն է համարվում։ Ոչ ոք չի ասում միանգամից այսօրվա ձմեռվա ընթացքում բոլորը վճարեք կամ ամբողջությամբ 100%-ով վճարեք, բայց վճարումների պրոցեսը պետք է սկսեն։ Եվրոպայի խորհրդին անդամակցելու առիթով 2001-ի հունվարի 24-ին Հայաստանի պաշտոնական պատվիրակությունը մեկնում է Ստրասբուրգ։ Ազգովի ենք ներկայանալու, ասում է արտգործնախարար Վարդան Ոսկանյանը։ Սա նաև խորհրդանշանական է այն իմաստով, որ մենք իրոք համազգային նշանակություն ենք տալիս այս բոլորին։ Ոչ թե եվրոպացի ենք դառնալու, այլ քաղաքակիրթ աշխարհի օրենքներով ենք սկսելու ապրենք։ Պատվիրակությունից բացակայում է խորհրդարանի ղեկավարը։ Պետության երկու կարևոր կամ երեք կարևորագույն գործիչներ բնականաբար պետությունը չեն թողնում, այդպես է աշխարհում ընթացած։ Շատ կուզենայի ես հիմա դիետայի մեջ եմ, մեկնելու կապակցությամբ, այսինքն չվերթների կապակցությամբ։ Եվրոպայի խորհրդում Հայաստանը կունենա ձայնի իրավունք եւ ստիպված կլինի կատարել պարտավորություններ։ 2001-ի հունվարի 25-ին Հայաստանն անդամակցում է Եվրոպայի խորհրդին, նույն օրը միաժամանակ նույն կառույցին է անդամակցում Ադրբեջանը։ ԵԽԽՎ նախագահը շնորհավորում է նախագահներ Ռոբերտ Քոչարյանին եւ Հեյդար Ալիևին։ Շարլ Ազնաուրը 46 թվականին դիմել է հայրենիք գալու խնդրանքով եւ մենք ունենք նրա գործը։ Հայաստանի պետական արխիվում Սփյուռքահայ մեծ արվեստագետների բազմաթիվ նամակներ կան, այստեղ մարդկանցից ընդունում են նաեւ նրանց անձնական գործերը։ Անտոն Քոչինյանը ինքն ուզեց, որ իր արխիվը մեզ մոտ լինի։ Պետական արխիվեն տեղափոխվում նաեւ ազգային անվտանգության հատուկ կարևորության գործերը։ Ներքին գործերի նախարարությունը եւ պետական անվտանգության նախարարությունը մինչեւ հիմա, մինչեւ վերջերս ունեցել են հատուկ կարգավիճակ նյութերը իրենց մոտ պահելու եւ պետական արխիվ չհանձնելու։ Իդեպ 2001-ի հունվարի 25-ի դրությամբ պետական արխիվը չունի գոնե մեկ համակարգիչ կամ պատճենահանող սարք, անջատված են հեռախոսները եւ ամիսներով չեն վճարվում աշխատավարձերը։ 2010-ի հունվարի 25-ին ԵԽԽՎ պատվիրակությունից Զարուհի Փոստանջանին հանելուց հետո, որպես ընդդիմադիր դաշնակցությանն ընդգրկելու Հովիկ Աբրամյանի որոշումը, պատվիրակության նախկին ղեկավարը չի ընկալում։ Ժամանակին 2007 թվականին վերընտրություններն էր հասարակությունը դաշնակցներին ձայնացել որպես իշխանություն։ Երկու 2011-ի այսօր այս առևտրական կանայք վարչապետ Տիգրան Սարգսյանի ստեսություն են պահանջում հասկանալու համար, թե ինչու է բարձրացվել մաքսատուրքի դրույքաչափերը։ Թանկացրել են ապրանքի քաշիգները, որի վիճակի չենք բերելու, սենց աշխատել հնարավոր չի։ Բողոքավորներին միանում են հարավարևմտյան թաղամասից ոտքով ճամփա ընկած Մալացիա տոնավաճառի առևտրականները։ Կառավարության ներկայացուցիչը փորձում է հանգստացնել, իրենք ոչ մի մաքսատուրք չեն բարձրացրել, իրենք էլ չեն հասկանում, թե ինչ է կատարվում։ Սա վերափոխադրող ընկերությունների ինչ-որ իրանց ծակագրներն է։
Սերժ Սարգսյանը 2012-ի այսօրը դարձել է քաղաքացիների հույսը։ Այս երկրում արդարադատության, բնականոն գործնեության ապահովողը մեր երկրի նախագահանա։ Դալմայի այգիների վարձակալները եկել են Սերժ Սարգսյանի դուրը, որպեսզի խելքը գլխին փոխհատուցում ստանան իրենց այդ այգիների ձրկելու համար։ Ո՞վ է գնահատել, ո՞վ է եկել 200 տարեկան պոպոկի ու թթի ծիրանի ծառը գնահատել։ Ես շահույթներ են ստանում, իսկ ինձ ասում են, արի քեզ $10 տա։ 7700 մետր առելա, առաջարկում է $2000։ Մենք մի քիչ ընթառաչվենք, կարելի ավելին պահանջել։ Այս դեպքում ձեր որևէ դի հարցը չի ընդունվի։ Իրավական դաշտում, եթե քննարկվի այս հարցը, կարծում եմ որևէ հատուցումը չի տրամադրվի։ 2012-ի այսօրը արդարադատության նախարար Ռայ Թովմասյանն ուզում է ամուսնացնել իր 4 տեղակալներին, նրանց նույնիսկ խրախուսական հավելավճարներ էր նշանակել։ Միգուցե ես ձևով ես կփորձեմ խրախուսել, որպեսզի նրանք ամուսնանան։